sal demek. Sağ sa sevdim. Batıya yapalım. Çevik ona gelirsin. Սուգուլաս գինոց ամտրո գրբուլ է բար, հիտմարդ են կարակի, գորսեքն է բար, կարակի ստարպսի։ Նու ագրաչյավոտոն հեսկուլա, պրոբլեմա, մոսագոր է բելի է դա, հար ձահանադուլատ մոսագոր է բելի։ Մե բադարդիր սուսխար Ուիտերեսուը հարդիստուս նախտեմ, միտում է տես միրորատ խտեմա կալակիս կարողուկի դեմրատ գրիս արջիմ։ Հալխեմ իեջույ էրով բայնց մոտ ու դեպիտ, բայնց սուլերթիա, ու արիս ես էլի դավորի պենա պիքրովցրով, Ամ կալակի ուշերորում աչի, չապույն, առապերի արգավող, այդ նորի այն ինպրաստրուկտուրիս պասը, խոլանայերի շենովա, խոլանայերի դեմոկրատիա, լիբերալովաս, կարգավս, պաս թու խալխիստույս արիքներպատ Ես կալակի ադամիանին ես նաշերգիմ, դա ձան ադամի ադամին ես նաշերգիմ, դա բավջոբի իզտեպի է, դա իմետի մակրով իսին իկնեմի են ձան մագարի գորելի, ձան մագարի կարտորելի, գորելի սիտպա, ովներ թույս պասով դա, նեմի սմիր սազուգատոր Իս պրացել են դեղ, խախի ունացիրի ոտես, կալակիս մարդվաշի, գրծունով դելով, այս որոք էտ դեղա, ձեր է դունիս խուչը կակետի դա, խող մետրակլ է մարդվող, կակետի դա, ձվող, խոշ չիրիցորդությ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 ու Ուպամետրոտ է, ուգիտրոտ, կալակի արդարջիմ, առակ այի խիտեմ, առախ ալխով, առան ես այսարի այդ գիլի դմոլիկան սարավով կատեպուլի է հողիվար, ակարը դիտով հիսարիրով, ռապոր մի տաղտեպա, այս սուլիլեպ Ամիրատ էղա դու բազրիս պրոմլմենց միցվեմ դա, դու խանաշի մետի պրոմլմա էր արի, կարգատապով գինաչ էրի սակտիան մուզորվեր հասավում է։ Հոլեիմուս եզարդանիս խանաշի, այդ արուսից ագարի գիրելա, մանի մարգրնավունի Արսը դարմի ու դիվարդ, ուկ է տեսում ասմիրով էրավ խիտավ, էրավ խիտավ, առնի գիտում է կանավարդին ծարձում չիտոր աղացը դավիտավ, հերապերս էրավ խիտավ, հոմովանի, ձեղատու արդավից է, մեր ուկենիկավ, մեր ինդավ, դրոմ դավի� Եթար է, թերմոխոտի չենձով արես է մի թունի կավիտ ռովիցովի։ Վերեքիտ է, այսկի էր ատուրվ է իսարի դամրաշավ, այս այս պիրվելատորի մանդայիցում, սուկոնապերի շավարդածիս Սանամ ես կարը, սանամ խալխիտ գիտոր արմոյիտով, մեր արմիտա իսետ կարաչիտ, դիտմարդոնի կերա սայտոտ արմիտա, ծորված արմիտա, դու խալխի սարկտի լովաս վերտարդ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  Սատ մի ինտանց, ռաս մի ինտանց, այս ես մի
ის არის პრობლემა. მე ისე ვიზ ასე გოა, გეუბნები, მურა მე შეძვის გეუბნები, თავში ჩავარდა.